Հարգելի գործընկերներ, առաջին հարցով ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը։ Գիտեք, Սահմանադրության 115-րդ հոդվածի 151-րդ հոդվածի համաձայն կառավարությունը իր ձևավորումից հետո 20-օրյա ժամկետում պետք է ազգային ժողովի հաստատմանը ներկայացնի կառավարության գործունեության ծրագիրը, եւ ահա հիմա մենք կառավարության նիստում պետք է ընդունենք ծրագիրը, որից հետո մի շաբաթվա սկզբին տեղի կունենա քննարկում ազգային ժողովում։ Իհարկե ազգային ժողովում համոզված եմ շատ մանրամասն եւ մանրակրկիտ քննարկում կունենանք։ Ես այսօր համառոտ կներկայացնեմ ծրագիրը, նախ ուզում եմ ասել, որ ծրագիրը բաղկացած է 6 բաժիններից։ Այդ բաժիններն են անվտանգություն եւ արտաքին քաղաքականություն, երկրորդ բաժինը տնտեսություն, երրորդ բաժինը ենթակառուցվածքների զարգացում, չորրորդ բաժինը մարդկային կապիտալի զարգացում, 5-րդ բաժինը իրավունք եւ արդարադատություն եւ 6-րդ բաժանումը ինստիտուցիոնալ զարգացում։ Մեր հիմնական քաղաքական ուղերձը, որը ներառում է այս ծրագիրը, կարծում եմ ընդգրկված է ծրագրի նախաբանի մեջ, եւ ես ուզում եմ նախաբանի տեքստը մեջ բերել, եւ այսպես Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը հիմնված է 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական արտահերտ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի կարուզարշավի ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ ստանձնած պարտավորությունների, նրանց տված նախընտրական խոստումների, Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարության վրա։ 2021 թվականի արտահերտ ընտրությունները ի ցույց դրեցին ժողովրդավարական գործընթացների անշրջելիությունը Հայաստանի Հանրապետությունում։ Դրանք արդեն երկրորդ անընդմեջ համապետական ընտրություններն էին, որ միջազգային հանրության կողմից արժանացան բարձր գնահատականի։ Ըստ միջազգային դիտորդական առաքելությունների, խորհրդարանական արտահերտ ընտրությունները եղել են մրցակցային, հիմնական իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, քարոզարշավի իրականացման հնարավորությունները հավասար, ապահովվել է լուսաբանման հավասարության սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական արտահերտ ընտրությունները բացառիկ նշանակություն ունեցան նաև հանրային համերաշխության վերականգնման համար։ Դեռևս 2020 թվականի նոյեմբերին սկիզբ առած հանրային և քաղաքական հուզումների մթնոլորտը ընտրությունների արդյունքներով հաղթահարվեց։ Այսուհանդերձ Հայաստանի Հանրապետությանը սպառնացող բազմաթիվ արտաքին և ներքին մարտահրավերներ մնում են չհաղթահարված։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները էական փոխել են Հայաստանի արտաքին միջավայրը, ոչ միայն սրելով նախկինում գոյություն ունեցած մի շարք մարտահրավերներ, այլև առաջ բերելով նորերը։ Հայաստանի արտաքին անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանությունը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի լուծումը, Հայաստանի շուրջ տարածաշրջանային և միջազգային բարենպաստ մթնոլորտ ստեղծելը շարունակում են մնալ առաջնային։ Այս խնդրի լուծման համար ժողովրդի վստահության քվեց ստացած կառավարությունը մտադիր է լրջագույն միջոցներ ձեռնարկել հանրային և ազգային լավագույն ներուժը համախմբելու ուղղությամբ։ Օրենքի և իրավունքի, փոխադարձ հարգանքի, ատելության ու արժանապատվությունը նվաստացվող խոսքի բացառման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը կառավարության առաջնահերթ խնդիրներից է։ Միաժամանակ ժողովրդավարության թյուր ընկալումը որպես պարարտող ամենաթողության և անպատժելիության համար լրջագույն սպառնալիքներ է ստեղծում իրավակարգի, հանրային անվտանգության, օրենքի և իրավունքի գերակայության համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի և իրավունքի դիկտատուրա հաստատելու մանդատ է ստացել ժողովրդից և անշեղորեն կյանքի է կոչելու այդ մանդատը։ Հայաստանի և տարածաշրջանի համար
խաղաղ զարգացման դարաշրջան բացելը, այնուամենայնիվ արտահերթ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է։ Կառավարությունը գիտակցում է, որ այս խնդրի լուծումը միայն Հայաստանի Հանրապետությունից չի կախված, այլև տարածաշրջանի մյուս երկրների կեցվածքից և ցանկությունից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստանձնում է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու իր բաժին անելիքը և պատասխանատվությունը։ Ասա է մեր հիմնական քաղաքական ուղերձը, որը արտահայտված է ծրագրի նախաբանում,